Ըստ Արիստոտելի, երաժշտությունը կարող է ազդեցություն ունենալ մարդու ներաշխարհի վրա։ Եթե դա այդպես է, ուրեմն այս թողարկումից հետո բոլորս կդառնանք մի փոքր ավելի լավը։ Բարի ներդաշնակ երեկո, եթերում Նոտա-նոտան է, զբաղեցրեք ձեր տեղերը, ելևէջների հրավառություն է սկսվում։ Տեսնենք, թե ինչ ազդեցություն ունի երաժշտությունը մեր այսօրվա մասնակիցների կյանքում։ Այսօր նոտա-նոտա են խաղում Հայկ Հարությունյանը, նույն ինքը Հայկ Ապրիկոտա և Վահե Աղբերջանյանը, Առնի Ռոք։ Եվ իհարկե Հայ Ստուդիոյի հակառակ թիմում է Հայ Ստուդիոյի մեներգչուհի Սոնե Սիլվերը և Հայ Ստուդիոյի հետ կապ չունեցող Հայ Ստուդիոյի հետ կապ չունեցող, բայց ոչ պակաս մրցակից Նիկ Էգիբյանը։ Շատ հաճելի է ձեզ տեսնել, սիրելի գործընկերներ։ Ես առաջարկում եմ սկսել խաղը, սիրելիներս, մենք խաղալու ենք նոտա-նոտա և գուշակելու ենք աշխարհի բոլոր երգերը նոտա առ նոտա։ Թիմերը կմրցեն 4 փուլերում, գուշակելով երգերը բոլոր հնարավոր եղանակներով։ Սուպեր խաղում, սակայն գուցե կարիք լինի անել անհնարինը։ Բայց եզրափակիչ փուլ կհասնի միայն մեկ դուետ։ Անգամ առաջին երգի ընտրության հարցը մենք վերածել ենք խաղի։ Եթե պատրաստ եք, ես հնչեցնեմ հարցը, որի պատասխանը ստույգ թիվ է, դուք պետք է գրեք պատասխանի ձեր տարբերակը։ Խաղը կսկսի այն դուետը, ում պատասխանը առավել մոտ կլինի ճիշտ պատասխանին։ Եվ այսպես հարցը. 2017 թվականին ջութակահար Նիկոլայ Մադոյանը հայտնվել է Գինեսի ռեկորդների գրքում։ Քանի րոպե անընդմեջ նվագելու համար է գրանցվել նրա ռեկորդը։ 20 վայրկյան ժամանակ։ Ասա բե։ Բայց ես խի վրա Գրեք, խորհրդակցեք միմյանց Մենք հետ կարանք և գրեք։ խորհրդակցենք, Հա։ իսկ լսվել է մեր խորհրդակցությունը։ Արդեն լսում ենք։ Դե, լոգիկայով, եթե քանի Ին հիշել է լոգիկա։ Վայրկյանները գնում են, խնդրեմ որևէ թիվ գրեք։ Ինչով տենց մի օր հաստատ կա մեջը։ Բայց անեն քննարկում ենք, իրանք լսում են, կարող է իրանք Հա, հիշեն։ ճիշտ է։ Խնդրեմ տարբերակ արդեն գրեք ժամանակ։ Մի օր։ Եվ այսպես Նիկը և Սոնեն ունեն իրենց տարբերակը, այնտեղ արդեն Իսկ գրված իրենց է ժամանակը թիվը։ սպառվեց, մենք հաղթեցինք։ Խնդրեմ տեսնենք ձեր տարբերակը։ Ինչ է։ 800, Հեսա 00 800 ինչ։ Դու ես գրել։ 800 րոպե, Րոպե, այո։ 800 րոպե։ Այո։ 800 րոպե։ 800 րոպե։ Գինեսների Հա, ռեկորդի Հա, րոպե մասին է պետք է գրենք, ժամ ենք մենք գրել։ Ասեք ժամը։ Ասենք, տևողություն չասե րոպե։ Կվերածենք րոպեների։ 30 ժամ։ Այո։ Եվ այսպես ճիշտ պատասխանն է։ 1982 րոպե 41 վայրկյան կամ 33 ժամ 2 րոպե 41 վայրկյան։ Ի դեպ ցանկանում եմ ասել, որ 2024 թվականին այս ռեկորդը գերազանցել է մի հնդիկ երաժիշտ, որը նվագել է 40 ժամ 5 րոպե 6 վայրկյան։ Բրավո, բրավո։ Եվ այսպես խաղը սկսում է Առնի Ռոք և Հայկ Ապրիկոտա դուետը, բայց մինչ այդ թուլացնում ենք մկաները, լարում ենք զգայարանները։ Լոպես Ջենիֆեր, Բրեժնևա Վերա, Մուկուչյան Իվետա։ Մենք խաղում ենք նոտա, նոտա։ Առաջին փուլում ձեզ սպասում են երեք կատեգորիաներ հնգական երգով։ Պետք է գուշակել երգերը միայն բառերով, միայն երաժշտությամբ կամ էլ համր տեսահոլովակով։ Այսօրվա երաժշտական մենյուն, խոսքերը 90-ականների ռուսական էստրադայի հիթերից են։ Առաջին հայացքից գուցե տարօրինակ բառակույտ թվա։ Բանն այն է, որ մենք խոսքերը թարգմանել ենք Google Translator-ի միջոցով, ուղղագրությունն ու կետադրությունը նրանն են։ Կհնչեն համեղ երգերի գործիքավորումներ, կերակուրներ, մթերք, որոնց երգեր են նվիրված։ Եվ ֆուտգոլ։ Երգերի տեսահոլովակներ, որոնք ծնունդ են առել հայտնի ֆուտբոլային իրադարձությունների առթիվ, համարվում են առաջնությունների պաշտոնական օրհներգեր կամ պարզապես հնչում են ի աջակցություն մեր ֆուտբոլի հավաքականի։ Վահե Մենք ենք սկսում։ Եվ Հայկ, դուք եք սկսում, այո։ 90-ականներ։ Հաշվի առնելով մենք DJ ենք, մենք միլիարդ անգամ հաստատ էս երգերը նվագել։ Հաշվի առնելով, որ Հաշվի դուք առնելով, DJ-ներ եք, որ սեղմելու հետ լավ է։ Հոգեբանական ճնշման մի Մեծ ենթարկեք, մեծ խնդրում եմ։ խոսեք Առնի Ռոք։ Հաշվի առնելով, որ 90-ականների սերունդ ենք։ Ահա։ 90-ականներ 30։ 90-ականներ 30։ Աշխատանքը և հիմարի հոգսերը սթրեսի են ենթարկում ինձ, դատարկությունը սթրեսի է ենթարկում ինձ և տրամվայը, որ ինձ վրայով է անցնում, սթրեսի է ենթարկում ինձ։ Բայց ես հնդկեղեգ եմ, դատարկ հնդկեղեգ եմ։ Նիկ։ Но я вам Պուստոյ բամբուկ։ Այո, շատ ճիշտ է, եւ վաստակում եք 30 միավոր ու դուք էլ շարունակում եք խաղը։ Սոնա, ընտրեք։ Հիանալի։ 90-ականներ։ Նենց ասեց հիանալի։ Շարունակենք։ Այո։ Հիանալի, Մեզ հաջողություն բերած 90-ականները։ Աստղերը հուշում են, որ այսօր մեր օրն է։ Պիտի թիվը ասեի, չէ՞, Այո։ նույնպես։ 90-ականներ 50։ 90-ականներ 50, խնդրեմ։ Հաշվապահ, իմ սիրելի հաշվապահ։ Ասա։ Հաշվապահ մի հատ կարա լինի բուղալտեր, հա, Այո։ բուղալտեր, միլի, մոյ բուղալտեր։ Բրավո, Առնի Ռոք, եւ միանգամից 50 միավոր եք վաստակում ու դուք էլ շարունակում եք խաղը։ Եկեք համեղ երգեր 40։ Համեղ երգեր 40։ Գազար, գազար։ Այո, Արմատ, գազար։ Համեղ երգեր 30։ Համեղ երգեր 30։ Դուք եք սեղմել, Չգիտես։ Առնի։ Ես գիտեմ, որտեվ միքսում եմ միշտ այս մասից, երբ որ դիջեցնում, շաքար։ Այո, շաքար երգներ։ Հիանալի է։ Լավ է։ Կարելի է փոքրիկ ինչ որ ժամանակ թույլ տաս, մենք էլ լսենք։ Եթե ես այդ մասից եմ երգը միքսում, ես ոնց կամ չիմանամ այդ ինչ երգը։ Այո։ Համեղ երգեր 10։ Համեղ երգեր, շաքարով է կտրում էլի հիմնականում Առնին։ 10 միավոր։ Վախ, թողեք լսենք, ասանիկ։ Ես գիտեմ։ Ես գիտեմ, գիտեմ։ Խորովածը Այո, շաքարով։ իմ ամենասիրելի երաժշտական ստեղծագործությունը։ Շարունակում ենք, Նիկ, Մենք ենք։ ընտրեք, այո։ Եկեք ան 90-ականները նշանակենք։ 90-ականները 40։ 90-ականներ 40։ Բարդու փափկություն, տափուլից Ես Նիկը գիտեմ։ սեղմել է։ Տապանինի պով ժառայո։ Ճիշտ է, 80 միավոր, գրեթե մոտենում եք եւ շարունակեք։ 90-ականներ 20։ 90-ականներ 20։ Երկինքը կիջնի գիշերը ձեր ափի մեջ։ Ահա։ Բռնի, նրանք մեջ չեն բռնի, Нас не догонят, հա, Այո, հա, այո, տատու այո։ нас не догонят։ Բրավո։ Նրանք մեջ չեն բռնի։ Ահա։ Մի քիչ հանգիստ էլի, այդ Ձեզ ոչ մեկ չէ ուզում բռնի։ Նրանք մեզ չեն Զենք անցնի, նույնիսկ ես կասեի, ինչը կարելի է այս պահին ձեր մասին ասել, բայց ես քանի որ դրական անձնավորություն եմ, ասում եմ, որ դեռ մեծ հնարավորություն կա։ Արսեն ջան, խնդրում եմ, միավորների մեջ ասեք առաջ թող մի անցնելու։ քիչ դանդաղ խաղան։ Լավ, 90-ականներ 10 վերջացնել։ 90-ականներ 10 միավորով ավարտվում է այս անվանակարգը եւ իմ փոքրիկ կարոտում եմ քեզ, ես քեզանից նամակներ չեմ ստանում, Նիկ Էգիբյան, Սոնե դու ասա։ Крошка моя, я по тебе скучаю. Я от тебя письма не получаю. Այո, շատ ճիշտ է։ Այդ հատուկ սենց տվեցինք ձեզ այդ երգը։ 10 միավոր, 10 դրա համար, պատկերացնում հա, հանգստացի, շատ մի տեղ Անչափ ուրախացի։ շնորհակալ եմ։ 50-ները իրանք են Սոնե սաղասել։ շարունակեք։ Ինչա, արի համեղը, հա, ես չեմ, թե Արի, եկեք հա ֆուտբոլ, ֆուտգոլ։ Ֆուտգոլ։ Արի Քանի 50 միավոր։ անենք մի հատ, մարդ ես կարող 50? մի բան Okay։ ասենք։ Այո, Այո։ ֆուտգոլ 50 միավոր, խնդրեմ։ Հա, նկարը պետք է նայենք։ Այո, սա նկարով է եւ հիշում ենք։ Եթե Աֆրիկան է, ուրեմն վակավական պետք է լինի։ Չէ, Բրազիլիան է։ Սեն չի Էս սկսում ի՞նչն է։ վակավական։ Մի Բրազիլիան րոպե, սա մտածում Այս ենք մեկը ասենք։ կոնկրետ, նայ, կողքը համ մյուս երկիրը կա, Հա, բայց ու չէ, այս չի մեկը Արգենտինան է։ Ահա, հա։ դες հուշել է, կարող եք Ինչ ասեց, օգտվել։ Դու ինչ մի ասեց։ հուշիր, մեր մեր թիմը չեն։ Ասեց Արգենտինան է, կողքը Բանա ինչ Շակիրան է կլինի։ էլի ուրեմն, բայց բանն է, այն մյուսը, այն տան 1, տան տան 2, 3 պատասխան ունեք, Չէ, Ասեմ ես։ որը մի րոպե Հայկ։ Շակիրայի երկրորդ առաջին վակավականը Շակիրայի երկրորդը, չէ, ձեր Ասեմ, տարբերակը։ ինձ թվում է, Արգենտինա, Ямայկա 5-0։ Այո, եւ 50-0 է Հա, մի րոպե, Ես չգիտեմ ոնց էր երգը։ Ա, ես սխալ եմ Արգենտինա, հասկացել։ Ямայկա Հենց տենց է։ 5-0, բայց դուք վաստակում եք 25 միավոր, որովհետեւ երկրորդ Okay։ ձեռք պատասխանեցիք։ Եվ խնդրեմ, որոշեք, քանի միավոր եք ցանկանում վաստակել, որ ֆուտբոլից թույլ են, արի ֆուտբոլ անենք։ Ահա, Ֆուտբոլ 30։ ֆուտբոլ 30։ Ինձ Առնի տրամադրվածությունը շատ է գրավում։ Խնդրեմ։ Միհրան Ծառուկյան գոլ։ Միհրան Ծառուկյան գոլ, ճիշտ է։ Մեր հայերն էին։ Եվ մի գոլը նրանց բերեց 30 միավոր։ Բրավո, շարունակեք։ Հետ ենք խաղում։ Արսեն ջան, մրցանակը տվեք գնանք, էլի, վռազ ենք։ Ուրեմն ընտրում ենք համերգ երգեր 20։ Համեղ երգեր 20։ Տա-նա-նա, հեյ ջան ղափամա, այս ձեր սիրած կոդաներն է, որ պիտի իմանայիք։ Բայց ձերում։ Էս ո՞ր Երբ վերսիան ես էր, բայց տեսել։ Ղափամա։ Շատ ճիշտ է, Ղափամա։ Շարունակեք։ Ես գնում եմ ֆուտբոլի վրա։ Ֆուտբոլ։ Ֆուտբոլ 40։ Ֆուտբոլ 40, խնդրեմ։ Էս ի՞նչ է։ Ահա։ Դե ասեք, է։ Չգիտեմ։ Վա, ես էս խուճը չգիտեմ։ Ես գիտեմ։ Իմացա՞ր ով է։ Բոքսինգ։ Էն, չէ, Ասա։ օ օ օ օ Օկեանը, Endless Summer։ Օշյանն է։ Ինչպես? Օշեանը, Endless Summer։ Endless Summer, ճիշտ է։ Իրան դեմքից հիշեցի։ Ահա, բրավո Առնի, եւ շարունակեք։ Ունենք երեք չգուշակված երգ, որոնցից մեկը համեղ երգերից է, մյուսը ֆուտբոլից։ Արի համեղ մյուս 50։ երկուսը։ Համեղ 50։ Համեղ 50-ը լավ 50-ը միավոր լավ է։ Հա, միավոր հա, է, ճիշտ է, էլի, 50 լավ միավոր է։ Անկապ հեսա ասելու եմ մի բան, հիմա ճիշտ է, ճիշտ է, Ասա, սխալ է, էլի։ սխալ է, Արամ Ասատրյանի պիցա պիցան։ Մենք էլ Բրավո, շատ ճիշտ է։ Այո։ Որտե՞ղ ես մենակ Ոնց գիտեմ, հա տես տես եկել լինում։ Սա սարքած է։ Նիկ, շարունակեք։ Դե այնտեղ ինչ ա մնացել, ֆուտբոլի 20-ը։ 20-ը։ Եկավ մեր դաշտ։ Բաննա, Ռիկի Մարտինի երգն է։ Գո, Այո։ գո, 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 գո։ Ինչի՞ց իմացար ես La երեխու։ Coppa della Vita։ Բրավո։ Եվ 10 միավորը կարող է լինել ձեզնից յուրաքանչյուրինը։ Խնդրեմ, վերջինը, ֆուտբոլ։ Չգիտեմ։ Լավ արեցի։ Այսօր ամբողջ օրը այս երգը 100 առիթ օգտագործեցիր ասելու համար, հիմա Վակա, ասա։ վակա։ Այո, Շակիրա, վակա, վակա։ Որ Եվ գուշ է պետք է ավարտված է լինի։ առաջ Դու կողմից ես, փուլը։ թե մեր։ 255 է ձեր միավորները։ Ընդամենը 170 Սոնեինը և Նիկինը։ Մենք շարունակում ենք նոտա-նոտան առաջինի եթերում, ամենահետաքրքիրը դեռ առջևում է։ Գիտականորեն ապացուցված է, որ երգելը լավացնում է հիշողությունը։ Հիշողությունն ու երևակայությունը հնարամտության բարձր հովանու ներքո շատ պահանջված են երկրորդ փուլում։ Այս փուլում երգերը ներկայացված են էմոջիների միջոցով։ Դրանք կարող են խորհրդանշել ինչպես երգի անվանումը, այնպես էլ երգից հայտնի խոսքեր։ Այս փուլի երգերն ամեն անգամ ընտրում ենք մեկ արտիստի երգացանկից։ Այսօր խաղալու ենք Թաթայի երգերով։ Յուրաքանչյուր ճիշտ պատասխանի դեպքում կվաստակեք 20 միավոր։ Ես խնդրում եմ ամեն մեկդ մի էմոջիի դեմք հիմա ընդունեք։ Ահա։ Օ։ Եվ հենց այս դեմքի արտահայտությամբ էլ մենք սկսում ենք երկրորդ փուլը։ Ուշադրություն էկրանին։ Անապատի արև։ Հա, ճիշտ է։ Դու Հաջորդ զբաղված էիր ինձանով։ Ճանապարհ։ ասա։ Ճանապարհ։ Ճիշտ է, հաջորդը։ Եվ Վարդավառ։ Առնի, դուք եք սեղմել։ Ես ասում։ Վարդավառ, ճիշտ է։ Բայց մենք ենք սեղմելու։ Ճիշտ ապիր, այստեղ է լույսը վառվում։ Օրսեն, ինչ ճանապարհ։ Հաջորդը։ Նիկ, Սոնե, դուք եք։ Լսի։ Երազիս իմ սեր։ Չէ, գիտեմ, ես գիտեմ։ Վախենամ, չգիտեմ ինչ երազիս։ Մի օգնեք։ Քնած Շուտ եք սեղմել, կարող եք մտածել նոր 3, սեղմել։ 2, Սա ինչ կարող է լինել։ 1։ Ախ երազ է իմ Ախ յարը։ երազ է իմ յարը, ճիշտ Արսենը, է։ ես չեմ հասկանում, դու Հուշել է կողմից նորմալ։ ես։ Ձեզ էլ եմ հուշել։ Բոլորի Ուր է ներողություն։ արդարությունը, մեր ինչ կա, Բավական է նշե ձեզ, ինքը։ ձեզ բավական է։ Ընդհանրապես բան չի Մեր ուշ, ինչ եկեք կան, հա։ արդարություն։ Դերը 275։ Հա, լավ։ Արդեն Շկամեցող մոտենում մի են, եղեք։ են, այո, համաձայն եմ, որ Մենք մոտենում են։ արդարության կողմից Եվ ենք։ ուշադրություն էկրաններին, հաջորդը։ Երևանի աղջիկ։ Այո, Երևանի աղջիկների։ Ոչ։ Հենց աղջիկներ են մեջտեղ։ Հա, բայց աղջիկների հետ Թաթան էլի ծրագրեր ուներ։ Աղջիկներ։ Այն անուններն է աղջիկների։ Հա։ Մարիան Միավոր չեք ստանալու, բայց ունեք տարբերակ հետաքրքիր։ Չենք ստանալու միավոր։ Չէ։ Ա, Դա առաջին պետք փուլում էր։ մտածել։ Կոչվում Դե է մեզ է հուշի։ Չունեք տարբերակ։ Կոչվում է աղջիկներին։ Գնալու եմ Զանգեզուր լեռներում հեռու, սիրուն աղջիկների հետ քեֆ եմ անելու։ Հաջորդը։ Առնի։ Ուղղակի կարդացեք։ Սարերի հովին մեռնեմ, չէ, մի րոպե։ Սարերի հովին մեռնել չունեմ։ Սարերի հովին Ես եմ մեռնեմ, ասում, Թաթան ասեմ, չեմ ասեմ, հիշում։ ասեմ, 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 ասեմ։ Գիտեմ որն է։ Չես Ասա։ ասի, չես Սարերում ասի։ մեռնելու եմ։ Սարի Սարելու եմ։ երկրորդ Հա, գործը։ իմացա, լավ, իմացա։ Վերջացել է։ Սարի ինչ։ Դոշին Չէ, Վայ, մի րոպե։ գործողությունը Փռվեմ, ինչ է։ սարի լանջին փռվեմ։ Որտեղ կա սարի ինչ։ Թաթան սարի ինչ է երգում։ Սարի սիրուն աղջիկ։ Վայ մամա ջան, շատ մոտ Սարի ամ ես մոտ։ եղնիկ։ Հուշում եմ այսքան արդեն, Լավ, Առնի լավ, եւս լավ, վերջին լավ, անգամ։ Վերջի անգամ։ Նա թո դերասանական ունակությունները լավ մեզ ցույց տու։ Ահա։ Սարն եք տեսնում եւ այն երկու էմոջիները ինչ գործողություն են հուշում։ Մահ, չգիտեմ։ Չեմ կարող արդեն ընդունել պատասխան, 6 անգամ հուշել եմ։ Սարի թաղում։ մի սիրուն աղջիկ։ Թաղում։ Թաղում։ Այո, դրա համար ես սկզբում ասացի, որ այստեղ նաև պետք կգա երևակայությունը։ Ես սարը սար է Կոճակը պատկերացնում, բայց սփմում, բայց եթե սարը չգիտեք պատասխանը։ Ինչու չգիտեինք հիմա։ Հաջորդը, հաջորդը։ Խմիչքի հետ կապված։ Հա, արաղաբեր։ Ինչ։ Արաղաբեր։ Չկա։ Այդ տողը կա երգում, ճիշտ է։ Կենացդ։ Չէ, Ու հա, ինչքան չափաբաժնով է ուզում։ Երկու բաժակ։ Հաթան ունի տենց, Հաթան չունի տենց երգ։ Նախ ուզում եմ տեղեկացնել, սիրելի հեռուստադիտողներ, հիշեք, որ խմիչքի չարաշահումը երբեք չի ողջունվում, բայց 3 2 1 պատասխան։ Չունեք, ահա։ Երկու բաժակը ընդամենը կարելի էր վերածել գրամերի ու շատ հեշտ հիշել 100 գրամ, 50 50 50 երգը, 50, որը ոչ մեկին 150, միավոր չբերեց։ 50 50 150, չեք լսել։ Լսել ենք։ Հաջորդը։ Չի կարելի, չի կարելի։ Ճիշտ է, չի կարելի։ Հաջորդը։ Ով է նա, Ով է նա, ճիշտ է։ Հաջորդը։ Ծաղիկներ, Ես եմ ծաղիկներ։ ծախվել։ Սոնեն է։ Ասել արդեն է տա։ Ծաղիկներ։ Ծաղիկներ, ճիշտ է։ Եվ ավարտված է այս փուլը եւս 250 միավորով Սոնե Սիլվերն ու Նիկ Էգիբյանը եւ 315 միավորով Առնի Ռոքն ու Հայկ Ապրիկոտան ինձ հետ միասին գալիս են հաջորդ փուլ, որտեղ պետք է արագ, դանդաղ ու հետընթաց գուշակեն երգերը։ Կրքերը բորբոքված են մեր տաղավարում եւ մենք շարունակում ենք առաջինի եթերում խաղալ նոտա նոտա ու արդեն բոլորս միասին հայտնվել ենք երրորդ փուլում, որտեղ առաջադրանքները անհատական են, հերթով գուշակել երգերը, որոնք հնչելու են սովորականից ավելի արագ, դանդաղ եւ հետընթաց, այսինքն reverse տարբերակով։ Հնչող բոլոր հատվածները տևում են 40 վայրկյան։ Երաժշտական հատվածի հետ միաժամանակ միանում է միավորների հետ հաշվարկը 40-ից ամեն վայրկյան նվազեցնելով 1 միավոր։ Ասել է, թե որքան արագ կողմնորոշվեք, այդքան շատ միավոր կարող եք վաստակել այս փուլում։ Շտապ պիտի սխմենք, եթե հասկանում Եթե եք։ չգիտես, Եթե ուզում եք պետք չի։ շատ միավոր վաստակել, այո, բայց Այո։ եթե չգիտեք շտապ սեղմել, հետո բարձրաձայն մտածելը չի քաջալերվում։ Միանում է Արսենի խստագույնս տարբերակը ու կարող է չընդունել պատասխանը։ Սիրելիներս, առավել միավորներ ունեցող դուետը որոշում է, թե ով է սկսելու այս փուլը։ Որոշեք։ Բնականաբար իրենք։ Եվ այսպես երգի արագացված տարբերակը հնչում է ձեզ համար։ Okay։ Բանն է, Դեսպասիտոն է։ Դեսպասիտո, ճիշտ է, եւ միանգամից 37 միավոր։ Նույն սկզբունքով գուշակում եք դուք։ Fly Project-ը։ Այո։ Տոկա, տոկա, տոկա։ Տոկա, տոկա, ճիշտ է։ Բրավո։ Հիմա մի փոքր դանդաղեցնում ենք երգերը, բայց չենք դանդաղեցնում արագ կողմնորոշվելու ձեր ունակությունը։ Խնդրեմ, երգը հնչում է ձեզ համար, Սոնե եւ Նիկ։ Beatles-ը։ Իրանք ինչ գիտեն, էս ինչ երգ ա։ Հա։ Առնին գիտի։ Ինչ գիտեն։ Էս հիմիկվա երիտասարդությունը Ինքը դա Scorpions, Beatles ինչ կա։ չեմ ասելու։ Չեմ ասելու։ Չի, Կարող ենք Անգլերեն օգնել է։ իրենց, կարող ենք Այո։ օգնել։ Beatles էր։ Անգլերեն է։ Այո։ Beatles էր։ Այո, Հա։ կարող եք Ապրես։ օգնել։ Help։ Առնի հայացքը։ Հայկի ընտրությունն է Առնի։ Օգնեց։ Help, ճիշտ է։ Նույն սկզբունքով գուշակում եք Ինձ Հայկոն իրանց թիմից է այս թվում։ Չէ, դե տարբերակով, խնդրեմ։ Me to the Scorpions, Scorpions, Wind Wind of of Change. Scorpions, Wind of Change։ Մելամաններ ով են։ Բրավո, բրավո։ Շատ ճիշտ է։ Եվ այսպես հետընթաց են հնչելու երգերը, այսինքն reverse տարբերակով։ Խնդրեմ, Սոնե եւ Նիկ, երգը հնչում է ձեզ համար։ Հա, Այո։ Բայց որ Gangsta's վերսան։ Paradise։ Gangsta's Okay։ Paradise, ճիշտ է։ Stevie Բրավո, նույն սկզբունքով գուշակում եք դուք, Առնի եւ Հայկ, խնդրեմ։ Լիբիդինի օզերան չի, չէ՞։ Կարապի լիճը ճիշտ է։ Բրավո։ Եվ ավարտված է այս փուլը եւս 428 միավոր Առլի Ռոքինն ու Հայկ Ապրիկոտայինն են, 346 միավոր Սոնե Սիլվերինն ու Նիկ Էգիբյանինը։ Հաջորդ փուլում հնարավոր է պատկերը փոխվի, կհանդիպենք Բարաոկեում։ Մենք փոխում ենք ոչ միայն երգերը, այլև երաժշտական տերմինները։ Չորրորդ փուլում երգելու ենք կարաոկե, բայց ամեն ինչ այդքան էլ հեշտ չէ։ Յուրաքանչյուր երգի մեջ թաքցրել ենք 7 բառ։ Ամեն ճիշտ գուշակված բառը կարող է ձեզ բերել տասական միավոր։ Իսկ եթե բոլոր 7 բառերը գուշակեք, կվաստակեք միանգամից 100 միավոր։ Ուզում եմ ասել, որ ամենամեծ միավորներով դուետը ընտրելու է, թե ով է սկսում այս փուլը, իսկ շատ միավորները ձերն են։ Առնի եւ Հայկ։ Աստղերը Ես հուշում անգամ են։ Դու ասել, հա։ Իհարկե ես ասեմ, որ աստղերը հուշում են, որ այսօր խոյերին եւ դու ինչ ես։ Երկվորյակ։ Երկվորյակներին սպասում է հաղթանակ։ Եվ ես տեսնում եմ այնտեղ սիրտի երգը, Իր գրած երգն է, Նիկ Եգիբյանի գրած Սիրտի, երգն ահա, է։ սիրտի երգը, քանի որ Նիկն է գրել, դու Ու որոշ- ինքը Քիթային Բարևը կիմանա։ մահկանացուտ կնքես Առնի։ Բարևը կիմանա, Իվետա ջան, կներես, երգը քանդակելու եմ։ Խնդրեմ։ Նա բոլորդ միասին։ Սիրուն տղա չգիտեմ, թե քեզ թե չեմ տեսել, ես վաղուց չեմ տեսել, չեմ մոլորվել, ինչ չեմ լսել, աչիկներս մեջ նայել, վախերից քեզ գրկեմ, ու որ հանձնվեմ քո շուրթերին տակ համբուրվեմ, սիրտ, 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 ինձ ասա, սեր, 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 մի գնա, Այո։ սիրտ, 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 բառը չգիտեմ, սիրտ, սիրտ, ինձ ասա, սեր, սեր, իսկ Նիկ, հիմա միասին բոլորով, Նիկ, լսում եմ։ Բնականաբար կրքերը թեժացրեց մեր տաղավարում Այո։ Իվետա Մուկուչյանը, անգամ իր բացակայությամբ Նիկ Էգիբյանի գրած երգով, որը սրտից պոկվեց, որպեսզի Որը դուք վաստակեք շատ քանդակեց։ միավոր, բայց վաստակեցիք 30 միավոր։ Այսինքն, Էլ այդքան քիչ չասեմ բառ ոնց ասեցի։ երգեցիք։ Ընդամենը 3 բառ եք ճիշտ գուշակել։ Ընդամենը 3 բառ եք ճիշտ գուշակել, 30 միավոր։ Ահա։ Եվ այսպես Նիկ եւ Սոնե ձեզնից ով է երգում ու որ երգը։ Ով է, եթե թող ես խնդրում եմ, որտեվ այն մեկը իրանք այն վերևի երկրորդն են ընտրելու, որտեվ ես գիտեմ, որ սա գիտի, այս էս երկրորդը։ Ես վերևը կերգեի։ Վերև։ Հա։ Եվ այսպես, վերև։ Խնդրեմ երգը։ Ամեն անգամ ես Հայկոյի վերև ստեղծագործությունը կարող է վերև բարձրացնել ձեր միավորները։ Ես ինչ եմ անում, որ Ամեն անգամ ես զարմանում եմ։ Ամեն անգամ ես Իմ զարմանում եմ, որ Ախ, Լուսավոր։ բաժին հասար հենց ինձ իմ լուսավոր։ ճիշտ է։ Սպասի։ Սրտիս չեմ դավաճանի Սերը երկրային։ աստիճանի։ Մեր սերը երկնային աստիճանի վերև Գիտես, սիրո ճամփով։ Սիրո ճամփով դեպի վերև Արե օրը, չէ, օրը, կարծես։ Ու մեզ համար է օրը կարևորը ես ու դու սիրով վերև Սիրո ճամփով դեպի վերև Ձեռքը, հա։ Ամուր սեղմիր իմ ձեռքը, տիեզերքը զգում եմ երկուսով։ Այո։ Լավն էր, լավն էր։ Բրավո, բրավո։ Լավն Մի էր։ հատ մի հատ չեմ հիշում, ո՞րն Եվ է։ գեղեցիկ Մի երգեցողության հատ երևի։ համար եւ 6 ճիշտ խոսքերի համար։ հատ, այո։ Ընդամենը երդումը Երդում։ բառը Հա։ չերգվեց, եթե դա էլ ճիշտ երգվեր, կվաստակեիք 100 միավոր, բայց վաստակեցիք 60 Էլի 60։ միավոր։ Բնականաբար շատ ավելի տպավորիչ է, այնպես որ շատ հեռու չեք, Շնորհակալ եմ, տեսնենք թե շնորհակալ ինչպես կդրսևորեն իրենց առնին ու հայկ առնին։ Ցանկանում եմ Հիմա ես։ սրտահարվել քամու տակ։ Շիրազի գովքը։ Շիրազի գովքը։ Շատ սիրուն են մեր հայ աղջիկները։ Այո։ Աննման են նրանց պաչիկները։ Ազարումի նազանքներով ման գալիս, թե աշ թե ձախ թուր կրակ են շաղ տալիս, օրոր շորոր նազանքներով ման գալիս, թե աշ թե ձախ ժպիտներ են շաղ տալիս։ Նման են հայ աղջիկները, գեղանիչին արեն բոց Գուսատները։ Գուսատները, նրանց տեսքին, նրանց համին ու հոտին, չեն դիմանա անգամ Շիրազի ոգին։ Շիրազը թե տեսնեք, կասեք դուք նրան հատեք, մայրազի ջրով հագեցած Արարատ եք։ Հայ օջախներում ամեն մեկը մի հայր է։ Այո։ Աստված ձեզ, ձեզ ճանապարհ։ Երջանիկ եղեք։ Երջանիկ եղեք։ Իմ համար սա մեծ ստրես էր իրականում Բայց շատ լավ երգել։ էր։ Շերևաց հաճելի դեմքով երգում էիր։ Շատ լավ էր։ Եվ այսպես հնչեց 6 ճիշտ բառ, 6։ որը ձեզ բերեց 60 միավոր։ Եվ 60 միավորը գումարվում ու դառնում է 518, Մենք ինչը գնացինք։ նշանակում է, որ դուք անգամ եթե 100 միավոր էլ այս փուլում վաստակեք, չեք կարող գերազանցել նրանց։ Ավարտվեց չորրորդ փուլը, եւ այս փուլում ես հրաժեշտ եմ տալիս Սոնե Սիլվերին, Նիկ Էգիբյանին, շնորհակալություն ձեր ներկայության եւ լավ խաղի համար։ Իսկ սուպեր խաղացողների հետ կհանդիպենք արդեն սուպեր խաղում վայրկյաններ անց։ Նրանք արդեն հաղթել են, բայց բաղձալի արձանիկի սեփականատեր դառնալու համար պետք է հաղթահարեն ընդամենը 7 երգ։ Պատկերացնում եք, չէ՞։ Շատ հեշտ է այս փուլի կանոնները, որոնք ցանկանում եմ ընթերցել ձեզ համար։ Եզրափակիչի մասնակից թիմը արդեն որոշել է, թե իրենցից որ մեկն է ականջակալներով սպիտակ աղմուկ լսելու եւ որ մեկն է լսելու տաղավարում հնչող երաժշտությունը ու փորձելու ամեն կերպ բացատրել իր խաղընկերոջը։ Գուշակելու համար ունեք 120 վայրկյան եւ ընդամենը 7 ստեղծագործություն։ Սա ամենազվարճալի փուլերից մեկն է։ Ով է ականջակալներով։ Վահեն։ Եվ Հայկ, դուք ցույց եք տալիս։ Խնդրեմ, համեցեք կենտրոն եւ այսպես պատրաստ եք, առնի կրեք ականջակալները։ Եվ այսպես սկսում ենք սուպեր խաղը 120 վայրկյան եւ 7 երգ գուշակելու համար։ Սկսեցինք։ Իմ փոքրիկ նավակ, իմ փոքրիկ նավակ, Բան, փոքր, փոքր, փոքր։ Ճոճանակ, փոքր ճոճանակ։ Նավակ, նավակ, նավակ։ Իմ փոքրիկ նավակ, իմ Հա։ Փոքրիկ նավակ ճիշտ է։ Շարժում են քո ձեռքերը, հետո կոնքերը, հետո ձեռքերը, ծապ, ծապ, ծապ։ Հայկական։ Աշխարհը կպարի վաղը, Սիլոյի պարը ծապ ծապ ծապ, շարժում ենք ոտքերը, հետո կոնքերը, հետո ձեռքերը։ Սիլոյի պարը։ Սիլոյի պարը ճիշտ է։ Ապրես։ Արամ Ալաբալանիցա, կարանք խաղանք։ Հա, ոնց էր, բայց։ Ռասետիցա, Ալաբալանիցա, դուսկաբանիցա։ Ալաբալանիցա, բա, Ալաբալանիցա։ Ալաբալանիցա։ Այո, Ալաբալանիցա, ճիշտ է։ Լայն, Հայկական։ ախ, նայ, Սև Ակնոց, ակնոց, Չէ։ աչքեր, ախ, աչքեր։ սև աչքեր։ Աչքեր, մեծ աչքեր։ Սև, Աչքեր։ սև, սև աչքեր, սև։ Սև Նայիր աչքերին։ աչքեր։ Սև աչքերով աղջիկ։ Այո, սև աչքերով աղջիկ, ճիշտ է։ Անգլիական։ Մանի, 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 ճիշտ է, հաջորդը։ Լողորդ։ Մեծ ակնոցներով։ Մեծ ակնոցներով։ Մեծ, մեծ ակնոցներ, մեծ Я на солнышке. Պարկած, հա, մեծ Հա, հա, ակնոցներ։ Я на солнышке гляжу, я на солнышке. Ինչին ես նայում, на солнышке гляжу։ Բեգեմոտ։ Չէ, այո, Արև, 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 այո, արև, արև։ Я на ես արևին եմ նայում։ Կրան որ նայում Հա։ արևի, песня Да, песня На Да, да, հաջորդը, հաջորդը։ Մութը, չմութը ոնց։ Գելը, Վարդուհի Վարդուհի Վարդանյան, Արման Աղաջանյան, գելը։ Է, լավ, մի հատ էր մնում է։ Հանեք ականջակալները։ Տխուր չի։ Վերջ։ Ինչ է։ Ավաղ ընդամենը մեկ երգ չգուշակեցիք, ինչը ձեզ զրկեց մեր գլխավոր մրցանակից, բայց Ապրիկոտան եւ Ռոքը, այսինքն Հայկն ու Առնին այսօր ցուցաբերեցին փայլուն խաղ։ Խնդրեմ, եկեք ինձ մոտ, ճիշտ է, չկարողացաք արժանանալ մեր մրցանակին, բայց կարևորը ցուցաբերեցիք փայլուն խաղ։ Շնորհակալ եմ այսօրվա խաղի համար։ Ահա, չէ, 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 չէ։ Դու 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 դու։ Ես այնպես բաղաչնեմ, այ։ Այս առևանգված սոլի բանալիով էլ ավարտում ենք մեր այսօրվա եթերը եւ հնչում է ձեզ համար Հանինա Նիննա ստեղծագործությունը։